Ողջույն։ Հունվարի 16-ն է։ Այս ենց վիճակը, մշուշի մեջը, քաղաքն էլ, ես էլ ինուս գիտես էտ այն դոտը, մյատ կին մոտենում է կանգարին, ասմա մյատ տղամարդու հարցնում ասմա, ներեցեք ես, էլեկտրոկարքը ուրա գնում տրամվայի հետը, ես մարդն էլ հեշ մարդը ուզում է նույն ձևի կուլտուրական պատասխանի, ասմա ձեթապտուղ, ես էլ ձեթապտուղն է մեր, հարագացնել չկա, սենց մեկ անց կեսը ասեցի, Աբովյան փողոցի վրա ենք, 5 անց կեսը ժամը, ստենում եք խանութները, Ռինալդի, ընդեղ Օրսեի, սպիտակ որ վարում է, Էգոիստ, Սվարովսկի, ես էր փողոցն է, ստեղ թեյարան է, Մերի խանութը, Մեքս խանութը, ընդեղ Սայատնովա փողոցն է, դեն վերևը Մոսկովյան մաչ ասացի, ես արձանը հիշում եք, սենց մարդուն վանդակի մեջ են գցը, եղել Մանգո խանութն է, Այսել փողոցն է, նայեք էլի կանգնելու տեղ չկա էր, երկրորդ շարք են կանգնել արդեն, սենց վիճակը, մեր դիմացի վայիթը, այսել էլի մեր Մանգոն, Այսին շենք էր, ստեղ ինչ էր խանութ էր մի հատի երկար չէ, սովետի վաղթ, կարծեմ գաստրանում էր, երկար գաստրանում էր, իմ ասենց, բերում, այլ է ճիշտ է, սնդրոց գնում, ես աստը տեղ կա աղաքին, արվետ, Ես էլ նոր աղբի մեկենան է, որ ստացել է կենտրոնը, համ մաքրում է, համ հավաքում է աղբը, ես վերևի մասերն էլ դեպի Մոսկովյան փողոցնց, սրճարաններ են, ես Փարիզաններ, Փարիզան սուրս, դե փոքր Փարիզա հիմա կոչվում, ես Ռենուար կաֆեյա, են մեկը կոշիկի խանութներ են, Կապրիսը, Ռոբերտը, են դիմացի մայիտն էլ ասարճարան, են Սեգա Ֆրեդոյա, ես ինչ-որ Ռոսինի խանութը, Եվ այլ են, ոչ են խանութներ են սող տակերը,
Երեք արդեն ասեցի, որ առաջարկում կենտրոնում էլ մարդ չի ապրում. Դե ոնց էր սաղ Եվրոպայում, էլի։ Սովետի վաղթ օրինակ ստեղ մարդիկ էին ապրում։ Հետո գները այնքան թանկացավ, ապրելը անիմաստ դառավ այդտեղ։ Ես Աբովյանն է, ես էլ Մոսկովսկին է, Մոսկովյան փողոցը, Խաչմերուկի վրա ենք պաստորում, Մոսկովյան ու Աբովյան։ Այնտեղ KFC են սարկել, KFC է, KFC է, ես Յունի բանկա էլի, դե բանկերը ասեցի շատ-շատ են։ Ես սաս խանութնա։ Ստեղ իմիջայլըց այս արձանը էլի Նանսենի արձանը։ Մի հատ էլ առաջի զանգված մեր Նորքի, եթե հիշում եք, եկեղեցիներ ու կողքնել Նանսենի արձանը ու թանգարանը։ Ստեղ էլ պաստորեն արձանը կա։ Ես էլի բանկա, Ագրիկոլ, են դե ծույս տվեցի, Սեգաֆրեդոն է նումից հետո։ Ես էլ Աբովյանն է։ Ես էլ էլի Աբովյան փողոցնա, 8-ին տասպակոս։ Զեղջեր են 50%։ Հունվարի 16, երեկոյան 8-ին տասպակաս, դե վերջ։